Մեր հարգանքի տուրքը մենք մատուցեցինք մեր ազգային պետական գործիչներին, մարդկանց, ովքեր որ մեր պետականության կերպման սկզբնափուլում մեծ ավանդ են ունեցել և զարգացրել են մեր պետության, իշխանության բոլոր ճյուղերը, բոլոր ուղղությունները։ Կարծում եմ, որ հոկտեմբերի 27-ը մեծ հարված էր մեր պետականությանը և ակնհայտ է, որ ովքեր որ կատարել են, նրանք ձերբակալված են և այսօրվա մեր իրականությունը ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ հավանականությունը շատ մեծ է, որ սա թուրք-ադրբեջանական հետք ունի։ Իհարկե այսօրվա իշխանությունները անթատ են, չէ՞, խոսում նախկինների մասին, փորձելով մեղքերը այսպես փոխանցել նախկինների վրա, սա, գիտեք, ճանապարհ չանցած, փորձ չունեցող, կառավարման մեջ ընդհանուր առմամբ որևիցե մի պաշտոն չստանձնած մարդկանց խոսույթն է և նրանց գործողություններն է, որ փորձում են ամեն ինչ նախկինների վրա գցել։ Բայց այն, ինչ որ այսօր կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, ես նկատի ունեմ, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր գտնվում է թուրք-ադրբեջանական տանդեմի ճնշումների ներքո, հատկապես 2020 թվականի 44-օրյա պատերազմից, և նրանք իրենց նպատակին կարծես թե հետզհետ է հասնում են, հատկապես Արցախի վերաբերյալ, իրենք օղակը սեղմելով, շրջապատման մեջ գցելով հասան Արցախի հայաթափմանը, և այստեղ մենք տեսնում ենք թուրք-ադրբեջանական գործողությունների հետքի, նաև գործակալական համապատասխան ցանցի ձևավորման հաջորդականություն։ Եվ այդ հաջորդականությունը բերեց, հասցրեց, որ Արցախը հայաթափվեց, և հաջորդականությունը բերել է, հասցրել է նրան, որ այսօր ճնշումները Հայաստանի Հանրապետության վրա ավելի են մեծ դառնում, ավելի սաստկանում են։ Սա է իրավիճակը։ Այնպես որ հոկտեմբերի 27-ի մասին խոսելիս, պետք է խոսենք թշնամիների կատարված գործողություններ, պետք է խոսենք թուրքի կատարված գործողություններ, և ակնհայտ է դառնում այս ամենը։